մենք որևէ որոշում չունենք հանրաքվեն չեղարկելու մասով, ներկայումս ընդհանրապես օրենսդրական նման հնարավորություն է ստեղծվում, սա մեկ, երկրորդը իմ կարծիքով պետք է լինի օրենսդրական հնարավորություն, որը թույլ է տալիս հանրաքվեն չեղարկելու, որը մենք ականատես եղանք հենց COVID-19-ի հենց զարգացման գործընթացում, որ նման հիմք այնուամենայնիվ պետք է լինի, եւ իմ դիրքորոշումը նա է, որ այն մարմինը, որ որոշում է կայացրել հանրաքվե նշանակելու, հենց այդ մարմինը պետք է հնարություն ունենա չեղարկելու տվյալ որոշումը, որը տվյալ դեպքում ազգային ժողովն է։ Վենետիկի հանձնաժողով կոնկրետ ինչ խորհրդատվության համար ենք ունենք։ Հրապարակված է բոլոր հարցերը արդեն, ոչ միայն հրապարակված է հարցերի բովանդակությունը, այլ նաև հարցերի բովանդակության շուրջ բազմիցս ու բազմատեսակ մեկնաբանություններով հանդես ենք եկել, կարծում եմ այդտեղ ավելացնելու որևէ բան չկա։ Խորհրդը ինչ ճանապարհով է ճանապարհը ազգային ժողովով, համառությամբ համաձայնված ընթացակարգով, 213 հոդվացի փոփոխությունների երկու ընթերցմամբ ընդունումն է։ Հանրաքվեի հետ կապված նույն Վենետիկի, այսպես հանձնաժողովի տեսակետը լսելու համար չէիք դիմել, հակառակը քննադատվում էր, ասում էր, որ Վենետիկի հանձնաժողովին պետք չէ դիմել, ժողովրդի ձայն ըստեյության բավարար է այս առումով։ Ո՞վ է ասել նման բան։ Իշխանական ֆրակցիայի պատմությունը։ Նայեք, կա պաշտոնական դիրքորոշում, և պաշտոնական դիրքորոշումը միշտ նա է եղել, որ մենք Եվրոպայի խորհրդի մեր գործընկերների հետ, այդ թվում Վենետիկի հանձնաժողովի գործընկերների հետ, մշտապես կապի մեջ ենք, մշտապես խորհրդակցում մենք տարբեր հարցերի շուրջ, իսկ բոլոր այն նախագծերը կոնցեպտուալ, որոնք որ Վենետիկի հանձնաժողովի դաշտում են, մշտապես ուղարկվում են, կարծիք ենք ստանում, և ասում ենք, որ այդ գործընթացը ուղղակի իր զարգացման հունով այնպիսին էր, որ դեռ չենք դիմել Վենետիկի հանձնաժողովին, բայց կապի մեջ ենք, շարունակում ենք խորհրդակցել, հիմա հենց այս իրավիճակում նաև հնարություն ստեղծվեց դիմելու, և դիմեցինք։ Իսկ նախագիծ հետագայում որ բերվի ՍԴ-ին առնչվող, որտեղ հաջորդ քայլը կարող է դա լինել, փաթեթը ըստ էության նույնն է լինելու, այսինքն այն փաթեթն է լինելու, որը դրված էր նաև հանրաքվեին։ Չէ, դրա մասով բազմիցս մենք մեկնաբանություններ տվել ենք, որ ծավալային առումով այն հարցը, որը պետք է լուծվեր հանրաքվեով, և այն հարցը, որը ազգային ժողովի կողմից կարող է լուծվել, կարող են չհամընկնել, տվյալ դեպքում նաև նշել ենք, որ սահմանադրական դատարանի մոդելը կյանքի կոչելու համար 12 տարվա սահմանափակում, այսինքն այն անձին, ովքեր արդեն 12 տարի պաշտոնավարել են լիազորությունների դադարեցման ճանապարհը, մյուսների սահմանափակումը 12 տարով, և մյուս սկզբունքային հարցը, որ սահմանադրական դատարանի նախագահի ընտրության հարցը պետք է լուծեն սահմանադրական դատարանի դատավորները, և այդտեղ շատ տխուր պատմություն կա անցումային դրույթով, այսպես հարմար ձևի սահմանադրական դատարանի նախագահի աթոռում տեղավորվելու հետ կապված, որը որ ամենացավալի կետերից մեկն է, միանշանակ այս փոփոխություններով դրան պետք է անդրադարձ կատարվի։ Եվ քրեակատարողական հիմնարկներն կորոնավիրուսի առողջ իրավիճակի արդյոք շատ է տարածվում, եւ նախագահին ինչ ունենք ծառայողներ, որոնց շրջանում կորոնավիրուսը տարածվել է, չունենք որևէ դատապարտյալ կամ կալանավորված անձ, որոնք որ կորոնավիրուսով վարակված են, դեռ այս պահին չունենք, շնորհակալություն։ Ամեն ինչ արվել է, ամեն ինչ լուսաբանվել է, ամեն ինչ կահավորված, սպասում է պատրաստ, որ նմանատիպ դեպքերին արագ արձագանք։